El hesap. Un ne sert? Ay harapası sert. Հերումի լծրու է, որ գան մոտ։ Եկե կսնեք սա, որ շատ եք ուսում, սենց չի կա, սպասեք։ Հետ ես էի, չեմ կարողանում պոկեմ, որտե մի ձերքը զբաղվածա։ Հեսա, ուզում ես ես տոպրակը կես տան։ Ես ուզում ես ես Էլ մի հատ գնա մոտները եւ այ հետ նկարեմ ձեզ։ Գնա էլ։ Okay, last spread, okay? Էմի քիչ գնա։ Okay, yes, okay. Էմա դու տեղը քտրի։ Այնտեղից արևս, Տաթևից վեր։ Էլ վերկաց կանգնի, էլա, գետինը կեղտը տարավա։ Նստես սպասում են։ Ես հա թող սահուտեն, այսքան գցել եք իրան չեն ասի։ Եկեք սրանք սողած ձեզ են սպասում։ Էլա ջան, շշուտ տվեք։ Ես սովա։ Այն ինչ կենթանի է։ Յաստրիկ այն կաղաց Oh my god. Ապե հլարիտեք։ Այդ տենց, պաշնով, այդ տենց շպրտեք պաշնով, բայց ձեզ չգցեք ջուրը։ Ելա, ելա, հերու ջրից, արևս։ Հեսա մոտը կա գալի, գալի կա գալի կա։ Թող գա, թող գա, կսպասենք։ Ես է գա հա։ Ելա։ Բատրի, Բայ նայեք նոր բադիկներ եկան, ծիգրովիները, երեխեք, հլնայեք։ Նորություն են այս մյուսները։ Ա, շատ սիրուն են։ Էլ հլը նոր բադիկներին նայ, ոնց որ ծիգր լինեն։ Ոնց որ թայգր լինեն։ Նայ, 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 ոնց են ես։ Ոյ, ինչ հավես էր այդ բանը, այդ ինքներ այդ սուր կտուցովը։ Այ դրանց տվեք։ Էլ ջան, հոգնել ես, որ գետինն ես պպզում արևս։ Մի պպզի, աղջիկ։ Այն ջրի մեջն էլ ուշադրություն հես աստեղ հարցնա։ Էլա նայի ոչ կարեմ ոչ ենք։ Պրմեր մոտ գա։ Էլ է տուր եք նստել, էլ ջան, էտ ինչ եք։ Դե, բայց նենց արեք սկիզբը տեսնեն, է? Հեսա ես կփորձեմ։ Ես ընտանիքը աչքիս մոռացավ ուր էր գնում։ Հեսա, եկեք հաճույք, մենք ունենք, մենք ունենք, բախում են, իրենք չեն գա, հեռու պես փոխական։ Հեսա, աստեղ կա։ Ահա, մի քիչ էլ տվեք, որ դեպի այդ գիծը գան։ Լավ էլ գիծ եք սարքել երեխեք։ Ինչի՞։ Այդ կոմինը պետք է լեք, հսա։
Աչքիս գծով գալու են հեսա էլ։ Էլ մի քցեք էսկում, հեսա կգան։ Մենակ մի վախացրու էլ։ Չի, զաչի քվադրատ։ Ես կտեմ ու չեմ տենա։ Սպասե գալիս են, երեխեք։ Գալիս են։ Էլ վեր կած կանգնի գալիս են։ Բայց էսի լավ են նստեմ մի ռոպե այստեղից կգան։ Էլա չի զարևես։ Ես չեն գա, նայ չեն գալի։ Հելեք, այդտեղ մի դրեք համել։ Սո, այդքանը հերիքա։ Սո ուտո խոտեն արի։ Էլ, էլա, էլ հլարի։ Բասի, մի ռոպե, մի ռոպե։ Հելիք կտնեմ։ It's okay, արևես։ Հետա հացիկ էլ, հետա։ Հեյ, հեյ, հույ, հեյ, հեյ, հույ։ Հեյ, հեյ, հույ։ Ինչ լավ կծվում են, որ կծում եք։ Օ, եկան քարակուս։ Նայ, նայ, էլա, գալիս են ձեր գծով։ Էլա, նայ, արևս։ Էլա, է, վախեցավ։ Աստեղ եկեք, որ չվախենանք։ Մոտս չի կերում։ Էլա, քցի մեջ է, քցի։ Քցի, նկարեմ, քցի, որ նկարեմ։ Մի վախցրեք, հեն անդեղելի հացկը։ Մի հատ էլ քցեք։ Ուհ։ Երկու, այն անդեղ է հացը։ Բերեք։ Իրանց հետ է։ Օ, այտով գցեց հերու, երեխեք մի գցեք հերու։ Էլա մի քիչ հետ։ Էլա, էլա նայ, քո քարակուսին ա ուտում, էլա։ Էլա, էլա չես լսում ուտում ա քո քարակուսին։ Թողոտին։ Աչի թողոտեն։ Բայց ի՞նչ ես վախացնում, փողանակ։ Շարեք, շարեք գալիս է։ Օ, գնացին։ Էլա, էլա։ Արդեն գնում ենք։ Էլա ջան, դե թողեք թող գան ուտեն։ Դա դες չեմ ուտեն։ Գալիս են, թող գան ուտեն։ Բուրը վածում է։ Նա ոչինչ չսա։ Երկու հատ էս այդտեղից նկարը։ Էլա նայ ուրեմն հացնում իրան։ Այ այնտեղ նայ իրո։ Այստեղ եմ իրան ցածում։ Այսինքն շարի փիչը գրի Էլ նայ հետևիցդ գայսա։ Էլա, պտտվի այն կողմով արա, որ հետևիցդ չվախենան։ Էլա, գնա այն կողմից արա, որ գալիս ա ուտի։ Վախենում ա։ Էլա նայ ուտի։ Հա տետել անեն, ուտեն ու գնանք, վսյո։ Ահա, ես քրանց այդի միչև ջուր հասցրու, Էվա, որ իրանք բան անեն։ Սկսեն ընդեղից ուտը։ Չհասա։ Չհասավ ջուր։ Չտես իրան ժամանակ։ Ոմեն կողմը։ Ահա, ահա։ Ձեզանից են վախենում երեխեք ջան։ Մի քիչ էս կողմ գա, կգան կուտեն, գիտեք, չէ։ Էլ գետնից վեր կաց, Էլա ջան։ Ես հերոս։ Նայ, կոպցեցիր։ Հեսա, հեսա։ Ահա, Էվան էլա գալի, Վալեր ջան, դու էլ արի թող գան ուտեն։ Որ հեսա փարկը փակելու են, մնանք այստեղ շշշ։
Այն դիմացը բան կա, տեղ կա, այդ մի տեղն է էլ դուրս գալու։ Էվարի թողան ուտեմ, որ գնանք, Էվա ջան։ Ահա, այտենց էդ էլ գցեք, այտենց ուտելով շատ։ Ահա, վսյո, տեսար ուտում են։ Էլ չկա արևս, վսյո, գնում ենք։ Էտա էտ էլ ուտում են ու գնանք, էլա։ Էվ մի քանդ։ Էվ այն չէ քանդում, լավ վերցրեք ցեք, ուզում են թողան են։ Բիժոմ շարեցին։ Դավայ, լցրեք ու գնանք։ Ահա, ես նկարում եմ, ռազ, դվա, տրի, գո։ Լցրեք։ Էլա, լցրեք գնանք, ցավը տանեմ։ Փարքը փակեցին։ Լցրեք, գնացինք։ Բայ, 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 բայ։